Bu yo puisse pop onan. Այսպես իմ երկնավոր հորկանքը չէ, որ այս փոքրիկներից մեկը կորչի։ Սիրելի քուրերի երեխաներ, մենք իբրև եկեղեցու հավատացյալներ հաճախ կարող ենք նորեկների և հնեկների տարբերություն դնել։ Աստծո համար հատկապես նորեկները ասոցացվում են մանուկների հետ։ Երեխաներ, ովքեր դեռ շատ չգիտեն եւ առաջին քայլերը, եւ դրա համար իրենց նկատմամբ ուշադրությունն ավելի պետք է, ուտող հներն ավելի լավ գիտեն անցնելու ճանապարհները, կերպերը, բնականաբար դրանով ամբողջությամբ անտեսված չլինելու պայմանում, այնպես ինչպես որ երբ մշտապես ծանոթ արոտավայր է տանում հովիվը, իր հոտը բավական ծանոթ լինելով տեղանքին, ինքը գիտի որ պահին որտեղից է հա դուրս գալու աղբյուրի ակը, որպես իրեն կարողանան որ ժարը շրջանցելու, որ բլուրից հետո գտնեն դա։ Գիտեն անգամ ձեռքի նշանը, սուլոցը, թե ինչ է նշանակում, եւ դրա համար այո, հովի ձայնին ծանոթ են, ինչպես Քրիստոսը ասում, ճանաչում են իմ ձայնը եւ ես ճանաչում եմ իրենց անուն առանուն։ Նորեկները դեռ չեն ճանաչում, նորեկները դեռ փորձում են հասկանալ, փորձում են ճշտել, փորձում են ծանոթանալ։ Եվ դրա համար հետաքրքիր է, որ Քրիստոս մանուկ է կոչում, ոչ միայն պարզ մանուկի, այլև ամեն մեկին, ով որ առաջին քայլն է անում եկեղեցի, առաջին քայլն է անում դեպի Աստված, հոգով մանուկ է, հոգով դեռ հասունացած չէ, աստվածային ճշմարտությունները դեռ այն խորությամբ ընդունելու, ինչ որ Աստված ուզում է, որ Պողոս առաքյալը կոչում է կաթ, ասում է նախ կաթը տալ, հետո բինդ կերակուր։ Հետևաբար մենք պետք է այս պահին տեսակ հոգևոր հայացքով դիտարկենք Աստծո համար այն ներողամտության մեծ չափը, որ հաճախ մենք չենք կարողանում մեր մարդկային հարաբերության մեջ բերել, և դրանով հոգևոր համայնքի մեջ հաճախ ինքնաբերավար զանազան խնդիրներ լինելով պետք է դառնում հաղթարել ու ավելի մեծ ճիք։ Այս դեպքում տեսեք, Քրիստոս ասում է, զգույշ եղեք, որ չարհամարեք այդ փոքրիկներից որևէ մեկին։ Հստակ արհամարանքի մասին է խոսում, անտեսման մասին է խոսում, չտեսնելու մասին է խոսում։ Այդպես հաճող այա մենք էլ, հոգևորականները, սանընդհատ ծանոթ լինելով, մտերիմ լինելով մեր հոգևոր միջավայրի մարդկանց, հաճախ ավելի մեծ ուշադրություն ենք տալիս հին անդամներին, որտեղ իրենց հետ ընդհանրություններն ավելի շատ են, այսպես թվում է, վերջով իրար հետ ավելի երկար ճանապարհ են անցել, բայց մշտապես հա շատ ավելի կարևոր, հա խոցելի լինելով, հա կարևոր ուշադրության պետք ունեն նրանք, ովքեր Աստծո ճանապարհին նոր են սկսել ոտք դնել ու քայլել։ Սրա համար ասում, նրանց հրեշտակները մշտապես ամենօր տեսնում են իմ հոր երեսը, այսպես թե այնպես ամեն մեկի հրեշտակը ելնելու է հաշվետվություն տա, եւ հոր երեսը տեսնելը նաեւ արտահայտում է այդ հրեշտակների կողմից իրենց պաշտպանյալ մանուկների հստակ իրավունքների Աստծո մոտ ցույց տալը, որ փոքր էին եւ իրենց այդ փոքրության համար անտեսեցին, փոքր էին եւ արհամարված եղան, եւ դրա համար տեսեք, մենք հաճախ Սուրբ Գրքից տեսնում ենք, որ ասում է, դուք ինքներդ վրեժ խնդիր մի եղեք, այդ թողեք թո Աստծո դատաստանը։ Եվ դրա համար քրիստոնեական ամբողջ միտքն ի՞նչ է, հանձնել Աստծուն, եւ այդ հանձնելն Աստծուն աղոթքով եւ խորքում մեր հրեշտակների միջոցով Աստծո առաջ դնելն է, որ Տեր, հոգային պետք էր ամենօրյա հացս հա խնդրում եմ, այդ հետևաբար ամենօրյա այն ինչ որ ինձ հոգևոր կերպով պետք է դա էլ եմ խնդրում։ Եվ այսօրվա Եսայու մարգարեի հատվածը մեզ ցույց է տալիս փոքրությունից շատ ավելի հեռու վիճակ, ցույց տալով, իդեպ այս հատվածը շատ հետաքրքիր է այդ ժամանակվա կանանց արթուզարթի ուսումնասիրողների համար, այնտեղ մանրամասն նկարագրվում է հա դեմքի, չգիտեմ, զգեստի, արթուզարթի, այսպես անվանումներով սկսած, հա թե այդ ժամանակվա, պատկերացեք Քրիստոսից առաջ, հա մինչև 1000 թվականը, նախքան Քրիստոս 7-8-րդ դարում հրեական միջավայրում կանայք ինչպես էին զարթարում եւ ինչի համար էին զարթարում, որպեսզի մարդկանց ի վերջո իրենց նկատմամբ գրավիչ, հա գրավող հայացք լինի։ Դրա համար արտահայտությունն է, գրավիչ է տեսք, այսինքն հայացքներն այդտեղ պիտներ գրավվեց դեպի այդ կողմ, հաճախ հմայից եւ դյութից են, դյութիչ են կոչում։ Այ եւ դրա մեջ նաեւ այդ ներքին հետաքրքիր իմաստը կար, որ սթափ մտածողությունը կորում էր, որովհետեւ
այդ արտաքին պատճուճանքները չեն թողնում իրական մարդուն տեսնել, այնպես ինչպես որ հիշում եմ տատուս խորհուրդներից էր եկավ միտքս, որ ասում էր, հա, երբ աղջիկ ուզենալու գնա, լինես, ասում է, գնա առավոտյան 5-ին կամ 6-ին դուրս գծեցես, թող առանց սպարի դուրս գա, այդպես կտեսնես, նոր հետո գնաս ուզեմ։ Հա, այսպես ինչպես։ Այսինքն, ինչ է, որ հաճախ, այո, մենք տեսնում ենք մեր միջավայրում, որ երբեմն կարող է արթուզարտ այնքան ճչան, շռայլ լինի, որ իրական մարդուն թաքցնի։ Մանթաշովյան հայտնի բանն հիշեցի, որ երբ սովորական, հա, դիտեմ հետ աշխատանքի ինչ-որ պարզ գեստներով է մտնում ռեստորան և ոչ ոք չի գալիս իրեն դիմավորելու։ Հա, խնդրում է ինչ-որ բան, որ մատուցողը բերի և րոպեներ, չգիտեմ, 11 րոպեներ սպասում է, չեն բերում և հաջորդ պահին գնում ավելի շքեղ, ինչպես սովորաբար էր գալիս կարգով, չգիտեմ, իրենից առաջ արդեն լուրը տալիս է, որ մանթաշովն է գալիս, հետո բոլորը խառնվում են իրար, բոլորը շարված են, ինքը գալիս է, սկսում է կերակրել իր հագուստին, ցույց տալով, որ հա, դուք հագուստիս եք պաշտում, ոչ թե ինձ, դուք հագուստիս եք ծառայում, դուք հագուստիս նկատմամբ եք ավելի ուշադիր, քան ինձ։ Եվ հետևաբար Եսայի մարգարեության այս հատվածն էլ հետաքրքիր կերպով մեզ տալիս է, որ տեսեք, ասում են, այդ պատճուճանքները, զարդարանքները, որոնք որ կան խորքում, հա, զրկվելու եք այդ ամենից, անգամ ինչ է դնում, զավակի մահանալու մասին է խոսում, Աստծո խորքում բարկացկոտ հայացքի մասին է ասում, որ այդ բոլոր պատճուճապատ վիճակները, զարդարված վիճակները խորքում ձեզ չեն թողնում որպես մանուկ Աստծո առաջ կանգնել։ Տեսել եք երեխաներ, հատկապես այդպես պատանի հասակի, որոնք որ աղջիկներ կամ տղաներ, որ սկսում են մի քիչ ավելի մեծ երևալու, այսպես ձգտում ունենալ, տղաները արդեն պատանեկան տարիքի հետ դպրոցական այդ միջին չգիտեմ վիճակներն են, որ մեծերին նմանվել է հաճախ արտահայտում է ախտավոր ինչ-որ բանով, կարող է դա ծխելով լինի, չգիտեմ, հաճախ մեծական խոսելով, աղջիկներն ինչ-որ ավելի շուտ շպարվելու կամ չգիտեմ այսպես հագնվածքի մեջ ինչ-որ կերպ ցայտում, հա, բան ցույց տալու, այս ձգտում է մեծ ավելի, որ իր վրա ուշադրության խնդիր է։ Եվ նայեք, ժամանակին նաև այդ ենթամշակութային շարժումներ սկսվեցին, հա, գոթերն էին, չգիտեմ, այն ինքնասպանության ձգտող, որ կային նաև, այս բանը չհիշեցի անունը, Էմոները, հա, մյուսները, որոնք որ կային, ի վերջո, այդ կապտավուն մազերը ներկել կամ չգիտեմ այլ կերպ ինչն էր, այս մարդիկ աղաղակում են և ասում են, մեզ ուշադրություն դարձեք, ժողովուրդ, մենք կանք, և այդ կանքի մեջ ոչ միայն այս դեպքում, տեսեք իրենց դեպքում պատճուճանքի խնդիրը չէ, իրենք մեծ երևալու հանգամանքը չէ, այլ սովորականից տարբեր երևալու, որ ինձ տեսեք, և խորքում իրենցից մեծ մասը, որպես կանոն ընտանիքում որևէ խնդրից է, հա, այդ ամենի որպես ճիչ ազդարում, եւ ընտանիքում իրեն ուշադրություն չեն դարձրել, ուցե իրեն բանի տեղ չեն դրել ընդհանրապես, եւ այս մարդը օգնության աղաղակ է անում, արտաքին էսպիսի դեր, այլ է կանանց զարդարանքի խնդիրը, որ իզուր չէ այդ շատ շքեղ վիճակները, որ մենք տեսնում ենք, իր հիմքը գտնում է Կայինի սերունդի մեջ, որ իրենց, հա, դուստրերը սկսեցին այդպես անել, եւ նայեք խորքում հոգևոր ընկալման մեջ, ինչ ես ամբողջը տանում, արտաքին բոլոր բանից այս կողմ հոգին առաջնային դարձնել, տեսեք ծնկելու մասին էլ, որ խոսում ենք, մեկը կարող է ծնկել, երկրպագություններ անել, չգիտեմ, համբուրել ամբողջ տաճարի պատերը, խաչքարերն ու դուռը, բայց սրտի խնդիրը լուծած չլինել, դրա համար միշտ հիշեցնում եմ ես Մանասե թագավորի աղոթքը, որտեղ ասում է, եւ արդ խոնարհեցնում եմ իմ սրտից ունդրքով առաջ, որ իրականում սրտից ունդրը լինի, եւ հետեւաբար գալով ընդհանրության, այսպես ասեմ, հա, կարևոր չէ խորքում այդ արտաքին զարդարանքը, ներսը ինչպես է, ինչով է զարդարված։ Եվ տեսեք առաքելական թուղթն էլ, ասում եք, կանաք թող զարդարանքներով, հա, իրենց այսպես չծանրաբեռնեն, այլ իրենց զարդարանքը թող առաքինությունները լինեն, որտեղ Աստծո համար դա մենք պետք է հաշվի առնենք, որ մենք Աստծո համար ենք անում, թե մարդկանց, որպես կանոն զարդարանքները մարդկանց համար են, այս կամ այն հասարակական միջավայր դուրս գալու, ոչ թե մենք ունենք երեկոյան զգեստ, զարդարանքին համապատասխան, չէ, ասում են, դե չգիտեմ, դասի գնալիս այսպես հարմար չի, այնպես է հարմար, սպորտային կամ չի, այս բոլորն ի վերջո մարդկային միջավայրերի համար է, իսկ երբ մտածում ենք, իսկ Աստծո հայացքի համար ո՞րն է ավելի լավ, հենց Քրիստոս բերում է սա այս օրինակ, տեսեք զուգահեռներ կան, մեր հայրենի իզուր չեն դրել, այսօրվա Եսայի մարգարեության կանանց զարդարվածության դրվագը, եւ այստեղ մանկան դրվագը, հակադրությունը ցույց տալու համար, որ Աստծուն պետք է մանկան սրտով մոտենալ, մանկապես վստահող մոտենալ, մանկապես սիրող մոտենալ եւ մանկապես խոնարհ մոտենալ, եւ այդ ժամանակ մեր ամեն առաջնային նպատակը կլինի իրեն հաճելի լինել, այնպես ինչպես մանուկը ուզում է այն մեծին, որ իրեն կարծում է որպես ուսուցիչ, հա, այդպես օրինակելի կերպար, իդեալ չի ասեմ, բայց ամեն դեպքում որ ինձ օրինակ է ուզում վերցնել, այ իրեն ինչպես հաճելի լինի,
որ այս նշանավոր մարդ, ով իր հիացմունքի առարկանը իր վրա ուշադրություն է դարձնում, սիրում է իրեն։ Եվ մեր համար ամեն այդպես օրինակ էլ ինի վերջում մեր իդեալը Քրիստոս է։ Եվ մեր նպատակը, որ լինի իրեն դուր գան, իրեն հաճելի լինի։ Դրա համար ենք ասում, աստվածահաճո կենցաղ ընթացք գործ։ Հետևաբար Քրիստոս խոսում է այս ոչ միայն մարդկանց, այլ երևույթի նկատմամբ արհամարանքը վանտեսվում չմոտենալ։ Մենք հաճախ մարդկանց միջավայրի համար ավելի լուրջ ենք պատրաստվում, քան Աստծո համար։ Տեսեք, իզուր չէ, հագուստային բոլոր բաների մեջ ես անընդհատ շեշտադրում եմ այդ շորտիկային, չգիտեմ, չգիտեմ, լողափային մոտան։ Այն ինչ որ չգիտեմ, ավելի գուցե այլ միջավայրերի համար է, այստեղ Աստծո հասարակությունն է։ Եթե ձեզանից որևէ մեկը հարսանիքի հրավերյալ լիներ, վստահ եմ շորտով չէր գնա։ Եվ դուրս է գալիս, այդ հարսանիքն ավելի պատվավոր էր դիտարկվելու, քան Աստծո պատարակը, Աստծո հարսանիքը, Քրիստոսի հարսանիքը։ Որտեվ ես կիրակի օրերը մենք հարսանիք չենք անում, ինչու, որտեվ այսօր Քրիստոս փեսան է այստեղ։ Եվ մենք իբրև հոգու հարսներ, մենք, որ մեր հոգին հարսն է Քրիստոս, եկել է պսակվելու Քրիստոսի։ Եվ ինքը պիտի հաճելի լինի Քրիստոսի, իր, չգիտեմ, ամոթխած վիճակով, իր առաքինության կերպով։ Եվ դրա համար Քրիստոս օրինակ է բերում մանկան, եւ տեսեք ինչ համեմատություն է դրում։ Մարդու որդին եկավ փրկելու կորածը, որտեղ այդ փոքրներից բոլորը ամեն մեկը կորելու ենթակա է։ Երեխային, եթե ձեռքից չբռնես, ինքը կարող է ամբողի մեջ խճճվել։ Եթե անծանոթ վայր եղավ, ինքը չի կարող գտնել։ Հիմա երեխաների շատերին մենք, չգիտեմ, հազիվ սովորեցնում ենք, որ ինքը, եթե չգիտեմ, ոստիկանից գեստով մեկին տնի, ասի, հա, քերի, մա դա հայտարարես, հա, ես էս ինչ մեկի տղան եմ կամ աղջիկը։ Չէ, փորձում ենք հաճախ սովորեցնել, այդ չի լինում հաճախ։ Ես ինչ մեմ իմ հորեղբոր տղան, երբ գնացքում ենք միասին պիտի իջնենք այն կանգարը, որտեղ տատս ու պապս են ապրում, եւ մի պահ մենք իրար չգտանք։ Ես հիշում եմ, մենք մի ամբողջ, չգիտեմ, այսպես Սևանից Հրազդան աղմուկ դրեցինք, չգիտեմ, 1000 տեղ զանգեցինք, որ մտնեին այդ փոքր երեխային քնտրեին, պարզվել էր ինքը ուղակի չէր նստել, հա, Սևանից։ Եվ այնտեղ ծնողները հետ էր։ Բայց ի՞նչն էր, որ մենք այո ասում ենք, երեխա է, կարող է, եւ կարող են անգամ տանել։ Այս նույնքեր շատ դեպքեր կան, չէ՞, երեխաների առևանգման։ Եվ այո, դրա համար ասում ենք, ուշադրություն դարձնել իրենց։ Հիմա Քրիստոսի այսօրվա այս պատմության պատումի մեջ շատ կարևոր է համեմատությունը, տեսեք, ասում եմ։ Ձեզ ինչպես է թվում, եթե մի մարդ 100 ոչխար ունենա, նրանցից մեկը մորորվի, 99 ոչխարին լեռան վրա չի թողնի ու գնա որոնելու մորորվածին։ Եթե պատարի, որ այն գտնի, ճշմարիտ եմ ասում ձեզ, թե նրա վրա ավելի կուրախանա, քան 99-ի վրա, որ մորորված չեն։ Ուրեմն հրեական միջավայրում որպես կանոն համայնքային կենցաղ էր, եւ այնպես ինչպես հիմա մեր գյուղերի շատերում էլ է, անասունները ոչխարներ կլինեն քավրի խոշոր, հա, եղջերավոր կենդանիներ, պահում են համայնքային հերթապահությամբ, կամ երկու կամ երեք հովիվ են ունենում։ Եվ հետեղ, այստեղ Քրիստոս ասում է թողնել գնալ, դա չի նշանակում 99-ին անտեր թողնել, որտեղ երկու կամ երեք հոգի էին, եւ մեկը երբ գնում էր, այն մյուս բնակմիջներ բնականը մոտն էին, եւ տեր էին կանգնում, որտեղ պատկացեք, եթե մոլորվելու ենթակա է, այն 99-ն էլ կարող էին մոլորվելու ենթակա լինել, դրա համար իրենց պահապան պետք էր։ Հրեական միջավայրին ծանոթ լինող մարդը կտեսներ, հատկապես այդ իրենց լեռնային միջավայրում, թե ինչքան այդ, չգիտեմ, հաճախ շատ կտրուկ դարավանդներ կա, որտեղ անելանելի վիճակում կարող են հայտնվել այս մոլորված գառները։ Եվ դրա համար պատկերացրեք, նաև սպասում է ոչխարն իջել է լեռնից, երբ ամեն մեկ իր ոչխարին ընտրելու է գնում, եւ ասում են, այս մի հովիվը չկա, գնացել է փնտրելու։ Եվ ինչքան պիտի իրենց սպասեն, կամ գալուց ինչ շնորհակալությամբ պիտի մոտենան։ Եվ այստեղ համեմատությունը բերվում է հենց, այո, այդ մոլորվելու ենթակա մանկան միամտության հետ։ Եվ Քրիստոսի համար դուրս է գալիս, որ ամեն մեկը, մեզանից ամեն մեկը, կարևոր։ Ուզենամ այսօր այդ աստվածային սիրո փնտրտուքի մասին խոսել, որ Աստված ամեն մեկիս մեջ փնտրում է այդ մանուկին, որտեղ այդ մանուկը անկեղծորեն է սիրում։ Ինչպես հաճախ եմ համեմատության մեջ բերում, երբ երեխային հարցում են, ինչքան է սիրում մայրիկին, հա, չգիտեմ, այսպես ձեզ ապնե ցույց տալիս, ասում են ամպիչա։ Հա, այդ ընկալման մեջ ցույց տալ, որ մենք Աստծո հետ հարաբերության այս վիճակին պիտի գնանք։ Եվ տեսեք 99 եւ 1-ը, բայց թեկուզ առանցին, բայց իր սերը չպիտի կորցնի։ Դա չի նշանակում, որ դեմոկրատիայի սկզբունքով այդ մեկը թող կորի, 99-ը հո էստեղ է։ Եվ տեսեք, Աստված այլ կերպ է մոտենում, ասում է, հա, որ սիրում է մեզանից յուրաքանչյուրին առանձնապես, ամեն մեկիս անհատաբար յուրատեսակ սիրով, հա, անկրկնելիորեն յուրատեսակ սիրով, որտեղ
հարույց ոչ մեկին չկործնելու միտում ունի, ոչ մեկին չարհամարելու կոչ ունի մեզ, որտև էստեղ եկող ամեն մեկը Աստծո զավակ է, մանուկ է Աստծո։ Երկրորդ կարևոր բանը, հա, որ տեսեք, առաջին այն, որ Աստված սիրում է մեզ առանձնապես, երկրորդն այն է, որ Աստոսերը համբերող են։ Երբ կորանք, մենք միանգամից մեր ձեռքը էսես թափ չեն տալիս, այնպես ինչպես ընկերության մեջ է, լավ էս մարդուն կորցրեցինք, այնպես ինչպես ընտանիքում է, չէ, երբ պատիվին դիպչում է, ինչ մեկ հայտնի ֆիլմը, հա, ասում է, եթե աղունիկ թռցնողի աղջիկա հետ պիտի ամուսնանաս, տղա չունեմ, այդ պատվի հարցը, որ կա, հա, եւ վերջ, եթե չեղավ, մենք միանգամից համբերություն այլևս չունենք, հա, դուրս, քեզ չեմ ճանաչում իբրև զավակ, Աստված այսպիսի չափանիշ չունի, իրեն իբրև զավակ է դիտարկում ամեն մեկին, հետո Աստոսերը համբերող է, համբերող է, եւ ոչ միայն մեր լավ վիճակի մեջ, այլև մեր ընկած վիճակի մեջ, Աստված համբերող է մեր դարձի, մեր ապաշխարության նկատմամբ։ Մյուս կարևոր բանը, Աստված փնտրող է, Աստված նստող և սպասող չէ, այսպես ասեմ։ Տեսեք, եկեղեցին ամենուր իր գմբեթը միշտ ամենաբարձրն է, հա, եղել բնակելի տներից կամ չգիտեմ շինություններից, բայց միևնույն է, զանգի ողանջի կանչողն է, որ դուք իմանաք ես որտեղ, եւ նայեք հոգեորականների միջոցով քարոշչությունը, հավատացյալներիդ ամեն մեկի կենցաղը, եւ վերջո տեսեք խաչի թափորներն են, չգիտեմ, զանազան կերպերով հիմա հեռահաղորդակցման կապի միջոցով Աստծո խոսքը հասցնելը կանչն է, որ եկել եմ քեզ փնտրել, որտեղ ես, այն աղաղակն է, որ ասում է, ուր է, այն կորած մարդուն փնտրելու նմանությամբ։ Ես հիշեցի ակամա իմ եւ ընկերոջս կորչելը սահմանին անտառում, եւ թե ինչպես մի ամբողջ, հա, վաշտ ելել էր մեզ փնտրելու, հա, այդպես աղաղակելով, որտեղ են, եւ փառք Աստծո գտան, հա, ադրբեջանցիները գերի չտարան, բայց ամեն դեպքում այդ կործվելու եւ փնտրտուքի մեջ սեր կա այդ փնտրողների, հա, ուր եղան, ինչ է այդ անհանգստությունը եւ համբերությունը, որ գտնելու եմ, չի կոտրվելու իմ այս փնտրտուքի իղձը մինչեւ վերջ, քանի չեմ գնացել։ Եվ մյուս կարևոր բանը, ուրախացող սերը։ Նայեք, մարդիկ հաճախ անցյալը չեն մոռանում, մեկի վրա պիտակ են դնում, ես իբրև բանտեր այցելող հոգևորական հաճախ եմ տեսել, թե մարդիկ, ովքեր այնտեղ էլ ազնիվ լինելով, եւ այո, սխալվել էին, եւ այնտեղ իրենք օրինակելի կերպար են եղել, հենց բանտում, ավելի օրինակելի, քան մեզանից շատեր էստեղ, եւ դուրս գալուց հետո միևնույնն է, հասարակությունը չի ներել, ու պիտակ է դրել իր վրա, Աստծո համար այդ պիտակավորումը չկա, Աստված չի դնում, ասի, դու նախկին մարդասպան ես, նախկին գող ես, նախկին մեղավոր ես, նախկին, չէ, իր համար կա այսպես, անցյալի այն կողմ, ինչ որ կար, հավատացիր, ընդունեցիր, զղջացիր, սպին անգամ չի մնում, Աստված անուններ չի դնում, դրա համար իր վերադարձը, իրեն մոտ վերադարձը ուրախություն է, անանձնական ուրախություն, անարակ որդուն է, հիշեք, եկավ եւ ամեն ինչ նույնությամբ վերականգնեց, անգամ պարարտ եզը մորթեց եւ մեծ ուրախություն արեց, Աստծո այս սերը ուրախացնող սերը, մեզ մեր վերադարձի սերն է, հետեւաբար այս փոքրիկներից ամեն մեկը նոր հարսանիք ունենալու մեծ տեսլական է մեզ տալիս, որ Աստծո հետ հարս հոգի եղավ, որը փեսա Քրիստոսին պիտի միանա, եւ ամենավերջում փրկող սիրո հանգամանք, որ կուզենամ շեշտադրել, Աստծո սերը փրկող սեր է, ինչու, որտեղ սերերը տարբեր են, սեր կա, որ փչացնում է, սեր կա, որ բանտի մեջ է դնում, սեր կա, ջարդում է, թուլացնում է, սեր կա, էգոիստական է, Աստծո սերը փրկող սեր է, եւ ամեն անգամ, երբ մենք այս սիրո հանգամանքի մեջ ենք դիտարկում, իզուր չէ, այդ ուսերին դնել գառնին, ուրախությամբ գալ ու պատկացեք այն մարդկանց, ովքեր սպասում են, հա, կերան գառանը գայլերը, թե թրկել ստացվեց, հետևաբար կուզենան, որ մենք այսօր այս սիրո չափանիշի մեջ տեսնենք այս խոսքը, որ Քրիստոս ասում է, այսպես իմ երկնավոր հորկանքը չէ, որ այս փոքրիկներից մեկը կորչի, հետևաբար ես հիշեմ, մենք չկորչելուն նպաստող մարդիկ ենք, մենք հովվի ուղարկած օգնականներ, մեր հովվի ձայնը փոխանցելու ասելու, փնտրում ենք ես, գիտես, դու սիրելի ես, եւ հետեւաբար այս սերն է, որ մեզ Պողոս Առաքյալի ասած, տեսեք, երբ մենք տկար էինք, զորավոր է դարձնում, ծառայի զավակ էինք, ազնվական իշխան է դարձնում, լավ, եւ մենք աննշմար էինք, բայց նշանավոր է դարձնում մեզ, եւ այս ընկալմամբ մարդկային եւ աստվածային չափանիշների հակադրությունն է ցույց տալիս, եւ հիշում եք ինչ է ասում, ով որ ուզում է երկնքի արքայություն մտնել, այն փոքրիկին, որ բերում Քրիստոս եւ մեջտեղ է կա, ասում է, այս փոքրիկի պես թող լինի, աշխարհային մտածողությամբ բոլորը
ուզում են դառնալ առաջին, բայց բոլորն ի վիճակի չեն, որտեղ լիդերային հատկություններ բոլորը չունեն։ Աստ Աստծո չափանիշի դրա հակառակն է, ուզում է առաջին լինել, թող բոլորից վերջին լինել։ Ով կարող է, որ չի կարող վերջին լինել, նա որ հպարտել է։ Հետևաբար սա ավելի բոլորին հասու բան է, քան առաջին լինել աշխարհային չափանիշով, լիդեր լինել ուժով, չգիտեմ, հանճարով, տաղանդով, հա, առաջին լինել, ցույց տալ, որ ես իրավունք ունեմ առաջինը լինելու, սա աշխարհի չափանիշն է ու բոլորին հասու չէ։ Իսկ Աստծո տված առաջին լինելու չափանիշը բոլորին հասու է, դա ամենավերջինը լինել, հերթում գնալ ամենավերջինը կանգնել, չջարդել իրար գլուխ ամենաառաջինը կանգնելու, ծառայել բոլորին, այս փոքրի հատկությունն է։ Հետևաբար մի քիչ փոքրանալու կանչ կա այսօրվա մեր ավետարանական այս հատվածի մեջ, փոքրանալու Աստծուն այդ կերպ վերաբերվելու և ուրախանալու, այն սիրով, ինչ որ փոքրերն են ուրախանում իրենց ծնողների պարանոցին գտնվելու։ Կուզենը, որ մենք բոլորս զգանք իմ ունես Աստծո գրկում, որտեղ ես Աստծո տունն եմ, և մենք էստեղ եկել ենք Աստծո առաջ այդ հարսանիքին մասնակցելու, ուրախությամբ լինել։ Աստված ձեզ զորացնի, որպեսզի միշտ հոգի խոսքը փոխանցող և լսող լինի, և մենք երբեք մեր մեջին մանուկին չկորցնենք, և իշխան էլ մենք հա ծերունանանք, միևնույն է, մեր ներսի մանուկը միշտ Քրիստոսի այս հայոր ձգտումն ունենա, կանչն ունենա, և միշտ ասի հայր մեր, Աստված պահապան բոլորդ, զորանակ մեզ պահողությամբ։